Ողջույն սիրելիներս, ինչպես եք, հուսով եմ, որ դուք լավ եք։ Բարի գալուստ նոր վլոգ, սկսում եմ նոր վլոգ, արդեն օրը այսօր, եթե չեմ սխալվում, ամսի 3-ն է։ Եվ երեկ վլոգ մոնտաժեցի, տեղադրեցի, ամփոփել եմ այնտեղ, որտեղ պատրաստում էի, տոլմա պատրաստել։ Այսօր դրա շարունակությունն է և այստեղ խաղում է Սնեժինչկան։ Ինչ ես անում։ Կարոտում ա ինձ։ Գաս մոտես, չէ, զբաղված եմ, չեմ գրկելու, մի արի։ Էս իրա նոր տունն ա։ Ինձ համար սուրճ եմ պատրաստել, այստեղ զուգահեռ խաշվում ա կապուստան։ Դրսում հով, զով, ամառային եղանակ է։ Տեսեք, արդեն մեզ մոտ տերևահավաք ա։ Դրսում մարդիկ կան, առաջ չգնացի։ Ի դեպ, եկել եմ հաճելի նորությամբ կիսվել ձեզ հետ, որի 98%-ը դուք եք մեղավոր այդ նորության համար։ Մենք արդեն 1500 ենք։ Շատ ուրախ եմ, շնորհակալ եմ ձեզ, ձեր ակտիվության, ձեր մեկնաբանության, որ միշտ գրում եք մեզ հետ եք, ես ձեզ բոլորիդ, հատ առ հատ բոլորիդ շնորհակալ եմ ու շատ սիրում եմ ու գնահատում եմ ձեր քայլը, որ ժամանակ եք տրամադրում մեզ, սիրում եք մեզ, դիտում եք, միշտ սպասված եմ ձեզ համար։ Եվ այդ կապակցությամբ ուզում եմ աշխատանքից հետո այսպես տորտիկով, մոմերով փչել ու շնորհավորել, կարելի է մի սիրուն բան մտածել։ Շատ ուրախ եմ, ճիշտ է, ես այդ թվին հասել եմ ոչ թե շաբաթների ընթացքում, ոչ թե ամիսների, այլ 2 տարվա իմ աշխատանքի, որին չեմ հանձնվել, այսպես միշտ փորձել եմ առաջ գնալ։ Փորձեմ, կստացվի, կստացվի, չէ, չէ։ Ճիշտ ասել եմ, որ ես դեռ գումար չեմ աշխատում, բայց ես ունեմ ձեզ, միշտ, չգիտեմ, այդ մոտիվացիան, այդ դրական էներգիան ինձ միշտ հաճույք է տալիս։ Հետո դա որ տարիների ընթացքում կմնա արխիվային, ինչ որ հետո երեխաները կմեծանան, կդիտեն, դրա համար չեմ փակել ալիքս։ Բայց շատ ուրախ եմ, հուսով եմ 1500-ից կդառնանք, չգիտեմ, 2,5 կամ 3, առաջ Աստված, ես էլի ու էլի շնորհակալ եմ, էլի եմ ասում, կարևորը որակն է, ոչ թե քանակը, իսկ ես ունեմ որակապես, որակային հատկանիշներով ձեզ, պաչիկներ եմ ես ձեզ ուղարկում Սանկտ Պետերբուրգից, խնդրում եմ գրեք, ով որտեղից է ինձ դիտում, հետաքրքիր կլինի հարց և պատասխան։ Ես մեկ անգամ թողել էի ինֆոբոքսում, ինչ հարցեր որ ունեք, գրեք մեկնաբանություններում, կնկարահանեմ հարց և պատասխան վիդեո տեսահոլովակ։ Այդպես ունես, հիմա մի հատ կաղամբին նայեմ, շատ չխաշվի ու անցնեմ առաջ։ Սա էլ ասեցի փոքր իմ ուրախությամբ կիսվել փոքրիկ նորությունով, իսկ թվում է շատերը կուրախանան ինձ համար, ովքեր որ չեն, որ այսքան ժամանակ ճիշտ է, որ ասեմ, բացասական մեկնաբանություններ ստացել եմ, չեմ հիշում, անկեղծ եմ ասում, գրեթե չի եղել։ Այդպես, սիրելիներս, գնացինք առաջ։ Սիրելիներս, հիմա սկսում եմ պատրաստելը։ Ուզում էի ամառային պատրաստել, բայց սմբուկը չէր բերել ամուսինս, մենակ պղպեղ, մենակ պղպեղով էլ չեմ ուզում, Հենց այնպես ուղղակի բան կանեմ։ Պղպեղները վերցնեմ ու կուղարկեմ սառցախցիկ ուրիշ անգամ պատրաստելու համար, այդպես զուտ ուղղակի։ Հիմա այսպես հեռախոսս վայր ընկավ, անջատվեց, սուրճս եմ վերցրել, այս միսը, թուփս անեմ, անցնեմ առաջ, սա էլ սոխառած է, որպեսզի հասնեմ գնամ գործի արդեն։ Վերցրելիներս փաթաթեցի, վերջացրեցի, այսպես, այս փոքր կաստրուլյայով ստացվեց, հիմա սա ջուր կավելացնեմ, գնեմ, որ եփվի ու կանցնեմ արդեն թփով տորման փաթաթեմ, որպեսզի դա արդեն սառցախցիկ է գնալու պղպեղների հետ միասին։ Տոլման արդեն տեղափոխել եմ սառցախցիկ, այսքանը 3, 6 հատ ստացվեց։ Սրանք ևս հիմա տոպրակի մեջ կդնեմ, կուղարկեմ, զուգահեռ տոլման եփում է և ուզում եմ մեկ պորցիայի համար էլ կոլոլակ պատրաստել, տեսնեմ ոնց կստացվի։ Մեր սիրելիներս, տոլման արդեն պատրաստ է, տեսեք ինչպես գունագեղ, շատ համեղ ու հյութալի է ստացվել։ Այս փոսիկը, որ տեսնում եք, դա մեկը վերցրել փորձելու համար, այնպես որ ես ինձանից գոհ եմ։ Այն մնացած միսն էլ եմ դրել, որպեսզի նորից խաղողի թփով փաթաթեմ, մառազինիկ դնեմ, որովհետև քիչ էր։ Էս էլ այսպես, սիրելիներս, օրվա ընթրիքը պատրաստ է։ Լիլա չկծի, Լիլը դրա սաղ մազ ա թողում սև շորերի վրա։ Потом сниму. Եվա, խուրմա ես ուտում, ձեռներդ կլվանաս։ Сейчас будет оливковый горох Рекс. Հեռախոս չեք նայում, Լիլո, потом книгу почитаешь. Всё, ոնց էլ հավաքվում, դուրս А я գամ буду արդեն։ куколку в доме играть. Ты куда идешь, мам? На работу, Լիլիթ։ Почему опять? Ой. Է, վտեղ չի, սա տակ վերցնեմ։ Սիրելիներս, ինչպես հասկացաք, տանից արդեն դուրս եմ եկել, այսպես սպորտային հագնված, այս սպորտային, ի դեպ, վարդագույն վերխը համ ես եմ հագնում, համ Լիլիթս։ Չգիտեմ, ինձ լսում եք, թե ոչ, քամի է, որովհետև այստեղ զուգահեռ մեզ շատ մոտ է օդանավակայանը, ինքնաթիռներ են վայրկյանական, վայրկյան առ վայրկյան, հա, թռնում։ Հաճելի եղանակ է, բայց որ գնում ենք աշխատանքի, ինչ արած, ուզենք թե չուզենք։ Երեխաներին կերակրեցի, լվացվեցին, տները հավաքված, մազերը, в общем, իրենց ամեն, ոյ, ինչ են ասում, կարգի բերել եմ, наведю порядок ու դուրս եմ եկել, որպեսզի խիղճս հանգիստ լինի։ Հացը պատրաստ է, էլ ինչ ա մնում։ Գնանք աշխատենք, իրականում հոգնում եմ, որտեւ երկու շաբաթ արդեն առանց հանգստի ենք աշխատում, ինչ-ինչ պայմաններից ելնելով։ Ոյ, ամառը պրծնում ա, բայց բան չենք հասկացել։ Ի դեպ, չգիտեմ, հետաքրքիր ա, պատրաստվում եք արդյոք սեպտեմբերի 1-ին, թե ոչ, թե արդյոք շուտ ա։ Մի հատ գրեք, տեսնեմ ձեզ։ Ինձ հետաքրքիր ա, պատրաստվում եք, թե դեռ շուտ է։ Ես դեռ չեմ պատրաստվել, բայց պլաններումս կա մոտակա շաբաթներում երեխաների դպրոցական, ոյ, հարցերը լուծեմ։ Այդպես, իմ շատ սիրելիներս, տրամադրությունս բարձր է, մենք արդեն 1500 ենք, շնորհիվ ձեզ արդեն ասեցի։ Հիմա ուզում եմ մտնել Fix Price-ից մոմեր առնել, որպեսզի երեկոյան տորտիկ վերցնեմ, գնանք շնորհավորեմ երեխաների հետ։ Fix Price-ում եմ, եկել էի մոմ վերցնել, բայց զրոները չկա, այս տարբերակները։ Հիմա ստիպված սրանից եմ վերցնում։ Հա, я вообще забыла, Кать. Короче, պատիվը դեքոր կնոջ կողմից։ Համ 1500-ի կապակցությամբ, համ էլ կռվել էր։ Կատյա, համ էլ 1500-ի պատվին, հա։ Գնաց։ Ծուկը քչեցի վրետ։ Շատ եմ նկարել։ Սիրելիներս, ուշ երեկո է, եկել եմ տուն, արագ աղցան եմ պատրաստել վիտամինի և այստեղ արդեն մնացած ֆարշից փաթաթել եմ խաղողի թփից տոլմա։ Սա ևս կգնա սառցախցիկ և դուրս եմ բերել կոլոլակները, որ առավոտ էի ձևավորել։ Հիմա դրանք էլ ուղարկեմ սառցախցիկ ու այսօր կհամարենք արդեն, որ բոլոր զագատովկաները վերջացրել եմ։ Ահա, կոլոլակներն փաթեթավորի, այս մի քանիսը չտեղավորվեց, ոչինչ, այսպես թողել եմ, առաջիկայում կօգտագործեմ, գնամ, всё, սա վերջ։ Вот сюда и всё. Да? Я. Մի հատը դու դիր, մի հատը Լիլիթը։ Ну, давайте вот так вот посерединке и вот сюда ещё. Я поставлю посерединке. Да так нечестно. Сейчас, следующим դու А ты вот сюда давай поставь. Вот эти места. Да. Вот так. Только не слишком широко ставь. Вот так. Поближе, поближе поставь. Вот так вот. Идеально. Всё. Там кошка. Այո։ Բերեցին։ Սիրելիներս, հիմա կասեք, էս ինչ հաշիվ ա, էս ինչ մոմավառություն ա։ Ձեզ ասել էի նախորդ վլոգից, որ մենք արդեն 1005 ենք ու ավել։ Ես անչափ շնորհակալ եմ բոլորիցդ, ովքեր միացել են մեզ, ովքեր միանում են, ովքեր դիտում են և միացած չեն, ասեմ, ես Տաթևն եմ, ով ապրում է Ռուսաստանում, իմ Լիլիթն ա, մեծ աղջիկս, Էվիտաս, որ այս տարի պիտի գնա առաջի դասարան, չէ՞։ Հիմա մենք 1500-ի կապակցությամբ այսպես տորտիկ էի վերցրել, որպեսզի միասին փչենք ու շնորհավորենք։ Հիմա այսպես տեղավորեմ։ Մամա։ Հենց ասեմ, տորտը չէ, այսպես պահենք։ Հենց ասեմ, 1, 2, 3 կփչենք։ Раз, два, три։ Երազանք եք պահում ու փչում։ Փչի։ Ուրա! Աստված շատանանք, իհարկե ձեր շնորհիվ, մենք բոլորից շատ սիրում ենք, գնահատում ենք ձեր ժամանակը, որ տրամադրում եք մեզ, մենք էլ սիրով ամեն անգամ փորձենք հետաքրքիր վլոգներ ձեզ համար նկարահանել։ Հիմա կկիսենք, սուրճով վայելենք։ Կղա չայ ուզեք տորտիկով։ Я Да. Հա։ Чай. Ուզես չայ։ Чай. Ուզում ա փրշտալ։ Գնացինք։ Մոմ հոտը։ Ես կխմեմ այսպիսի մակ սուրճից, որտեղ համ ռաստվարինն ա վերջացել, համ հայկական։ Смотрите, какие масла. Ձեր գեչկանը։ Դա էլ Բրյուսելից։ Անդադ ուզում էր, մոռանում էր բերի։ Մազերը, դևչկա, մազերը։ Բերեմ ջուրս։ Էս էլ Էվիտա էքսպերիմենտները։ Ի դեպ, էս փորձել էինք, շատ համով ա։ Вот, вот. Իշո, իշո, հա։ Շատ մեծ կտրեցիր։ Չէ, չէ, давай պուջուր անենք, подожди, Լիլ ջան։ Էս բայց չայով, Էվ ջան։ Сейчас, Снежинка, я покушаю, тебя вытащу. Там. Опять мы занялись. Потом երեխեք, комнату убери. Хорошо. Уберите. Уберите, ага. Գնաց։ Что делать? Что делаем? Հիմա ինչ ենք պատրաստում, Էվ։ Ինչ ա պատրաստելու Էվիտան։ Հայկական, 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 ավանդական, ավանդական, գաթա, բաղարջ։ Բաղարջ։ Գնացինք։ Սերենես, այստեղ արդեն չափաքանակները կա, 300 գրամ հալեցված կարագն ա, նույնքան ա, քան շաքարավազն ա, ալյուրը 450 գրամ։ Հիմա երկու ձուն կոտրում ենք, Էվ։ Ничего? Молодец, сюда поставь. Продадим, ой, скорлупа там. Ничего, сейчас կհանեմ։ Մի րոպե։ Давай, взбиваем։ Достаточно? Մի քիչ էլ խառնի, որ փրփրի։ Давай я тебе тоже помогу. Не, не надо. Нет. Весь? Угу. Я пере... Ну, пока что ничего такого нету. Ծանր է։ Нет. Ես նոր ոնց արեցի, այդպես արա։ Сейчас. Բասի, հիմա լցնում ենք հալեցած կարագը։ Ես, ահա, զգուշ։ Ավելացրեցինք արդեն կարագը հալեցված 300 գրամ։ Микроволновке. Կամաց, կամաց, аккуратно։ Վանիլինն ենք Как ավելացնում։ будто бы сахар. Կամաց, կամաց։ Եվ մաղելով ավելացնում ենք մեր ալյուրը 450 գրամ։ Подожди. А, я это обожаю. Ցածր Давай. պահի։ Не надо перемешивать. Դե դիր են ամանի վրեն։ Сейчас. Это что такое? Բայ դիր ալյուրն է, ինչի։ Так, խառնում ենք։ Կամաց։ Аккуратненько. Сейчас будет. Խառնում ենք, խառնում ենք։ Девчонки, готовьте, это вкусно будет. Ահա, սա էլ պատրաստ է։ Հիմա ուղարկում ենք ջեռոց 150 աստիճանի տակ, 40-ից 45 րոպե։ Ասեցի մի հատ խուճուճներս բաց թողնեմ, մի հատ տեսեք իմ խուճուճիկները։ Լողանալուց հետո երեկոյան այսպես հավաքել ու իրեն չեմ էլ սանրել, որ այսպես խայտառակ, տեսեք, աճել ներկը։ Так, ինչ եմ արել, տեսակ գաթան եփում է։ Սուրճ եմ պատրաստում վայելել։ Այնտեղ երեխաների ձայնն եք լսում։ Так, Էվիտա, խնդրում եմ։ Так, երեկ ուրեմն գնացել էի պոլիկլինիկա անալիզների համար։ Միշտ իմ գործը այսպես դժվարանում է։ Անալիզները ասեցին պրոգրամեն սբոյ ա տվել, պետք է заявление գրեն, որ հետո ուղարկեն։ Հիմա ամսի 7-ին պետք է գնամ ՈՒԶԻ անելու, այդ ժամանակ անալիզները կճշտեմ 11-ին էնդոկրինոլոգի մոտ եւ արդեն այստեղ 11-ին повторный պրիոմն է։ Այստեղ դիետաս է նշանակված, որ չի կարելի օգտագործել կոպիտ մարսվող սնունդ, плохо переваривай, так, пищиներ, սովորական մեր белокочанная կապուստան, կաղամբը սովորական, սունկ չի կարելի, ցիտրուս, խուրմա, острый, болгарский перец նույնիսկ, այստեղ նաև չի կարելի գազիրովանный պրոդուկտներ, կոֆե, կեֆիր, այնտեղ էլ տակը բան չի մնում, կալպասի, մալպասի ի ալկոգոլ։ Այստեղ մնում է միայն օգտագործել Էվ, մտար կամերայի մեջ։ Это Исключить питание чеснок, դուք ասեք, что? Чеснокը, աղի պրոդուկտները, паштеты и так далее։ Что такое паштет? Паштет. Այդպես ոչ մի բան չմնաց օգտագործել։ Так, հիմա այդպես վարեմ։ Տեսնենք ինչ ենք անում, հա, եւ գաթան եփվում է հələ։ Я хочу сухарики сделать. Приготовить после года. Какой? Ну, беленькие. Или черные. Քիչ է, համել Из черного мясо. хлеба. Ну, я Нет. Пока что кубики нарежу. Хорошо? Нет, Ну, нет, Эвита, мне, пожалуйста, я очень уставшая. Не хочу больше ничего делать, потому что вечером пойду на работу опять. Լույսերը այսօր անջատել են։ Մինչև ժամի 4-ը նոր պետք է լույսերը միացնեն։ Դրա համար ժամի 4-ից հետո են գնալու գործի։ Ոայ, ես ինչ դառնա, ես ինչ թունդ կոֆե ա դրել ամուսինս։ Հələ Լիլիթը ինչ ա, հավաքի կչորանա հաց։ Սիրելի, այս երեկ մեզ մոտ հաջորդ օրն է, երեկ քանի որ չհասցրեցի ցույց տալ թխված մեր գաթան, այսպես ինքը այսպես մեկ արդեն չկա։ Ու իր բարակությունը պայմանավորված է նրանով, որ տարազ մեծ էր, այսպես։ Կարելի է սրա համար մի փոքր ուրիշ վերցնել հետո համար, բայց շատ համեղ ա ստացվել, հիմա ուզում եմ մի քիչ էլ վերցնել աշխատանքի վայր տանեմ։ Ահա, սիրելիներ, սա էլ վերջացրեցի, հիմա դուրս եմ գալիս, տեսնեմ։ Սիրելիներ, ես տանից դուրս եկա, գնում եմ այս պահին աշխատանքի ու ասեցի այստեղից էլ երևի թե ամփոփեմ վլոգը։ Ուզում եմ բոլորիցս շնորհակալություն հայտնել և մի վայրկյան մեքենա է անցնում։ Ինչ էի ասում, մեզ միանում, մեր ընտանիքին միանում են նոր-նոր մարդիկ, շնորհակալ եմ ձեզ ձեր վստահության համար, ես բոլորիդ շատ սիրում ու գնահատում եմ։ Ինչ ասեմ, որ շատ հաճելի է, շատ գնահատում եմ ձեզ, ձեր քայլը, որ ձեր ժամանակն եք տրամադրում մեզ։ Ես բոլորիդ շատ-շատ սիրում եմ ու ասեցի այստեղ էլ ամփոփեմ վլոգը։ Տեսեք ինչ սիրուն ծաղիկներ ա։ Մաղթում եմ ձեզ, չգիտեմ, բարի, լավ տրամադրություն, ուրախ օրվա շարունակություն, եթե գիշերն եք դիտում, բարի գիշեր բոլորին, եթե առավոտն ա, բարի օր եմ ձեզ մաղթում, Աստված օրհնի ձեզ, կհանդիպենք շատ շուտով հաջորդ վլոգների շրջանակներում։